Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, նախագիծը, որ ներկայացվել է երկրորդ ընթերցմամբ քննարկման և վստահ եմ նաև կքվյարկվի, իր մեջ պարունակում է բազմաթիվ ռիսկեր, խոսքի ազատության դեմ ուղված կոնկրետ գործողություններ, և այս մասով իր մտահոգությունն է հայտնել նաև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը, և ես ուզում եմ արձանագրել, որ այս նախագիծը ակնհայտորեն ոչ թե մեկ, այլ մի քանի քայլ հետ նախագիծ է, որովհետև երկար ժամանակ պահանջվեց, որպիսի ապաքրեականացվի զրպարտություն և վիրավորանք ձևակերպումը։ Եվ հիմա ստացվում է, որ զրպարտություն և վիրավորանքը քրեականացվում է։ Եվ ինչ է ստացվում, որ այդ նախագիծը խորհրդան բերելով, մենք ուղղակի մամուլի ազատության դեմ կոնկրետ ոտնձգություն ենք անում, որ դեպքում էլ որ բերվի, ես ուզում եմ արձանագրեմ, որ ակնհայտորեն լրագրության դեմ իրականացվող քայլերը հաջորդում են մեկը մյուսին, հաջորդնել եք բերելու, մյուսներ եք բերելու, այսինքն դրանք գտնվում են բոլոր օրակարգում, և այսօր նույնիսկ լրագրողները ակցիա են իրականացնում, մյուս օրենքի հետ կապված, որը 5-րդ հարցն են գրկված, և ես ուղղակի ուզում եմ այստեղ հայտարել, որ լինելով լրագրողի իշխանություն, ես ակնկալում էի, որ այլ վերաբերմունք կլիներ լրագրողների և խոսքի ազատության նկատմամբ, և հիմա ստացվում է, որ եթե նույնիսկ մենք ուզում ենք լրագրողներին որև է կերպ օգնել, լրագրողներին նպաստել նրանց ազատ դաշտի, ազատությանը, գործունեության, մենք մեր բոլոր քայլերով իրականացնում ենք հակառակը։ Եվ դուք հետևողական օրեն, բոլոր նախագծերով, այս չէ մյուս, մյուս չէ մյուս, բոլոր նախագծերով իրականացնում եք այդ քայլերը, ու ինչքան էլ, որ հիմա հակափաստարկներ ներկայացվում են, որևէ արդարացում չունի, որովհետև ամենաբարձր միջազգային իրավապաշտպան կազմակերպություններն անգամ արձանագրել են, որ Հայաստանում մամուլի ազատությունը մտահոգիչ վիճակում է։